տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ունեցել են այսպիսի գլուխ գործոց ուղաթիռ, ու կապ չուներ ուղաթիռը ոնց էր թռչում և թռչում էր թե ոչ։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր պարտադիր դպրոցական համազգեստին կրել ենք այսպիսի կրծքանշան, և գրեթե բոլորի մոտ այն կամ ներկված էր լինում, կամ վրան գրոտված։ Երկող լուսանկարների հիչ չկեր։ Գիտեի կարող եմ, բայց աչքի չեմ կարող, չեմ կարող մորանալ քո հայացքը գերող, ինչ անեմ, որ ես տան ճանքին դիմանամ, քո մասին չլսեմ, ոչինչ չիմանամ։ Թե աղջիկը, թե տղան կապ չունի, ամեն մեկն էլ իր սիրած մարդն ունի, ամեն մեկն էլ մի հատ սիրած մարդ ունի, թե աղջիկը, թե տղան կապ չունի, թե աղջիկը, թե տղան կապ չունի, ամեն մեկն էլ մեկ է սիրած մարդ ունի, ամեն մեկն էլ սրտին տիրած մարդ ունի, թե աղջիկը,